1700-ը բարեկարգված ու կանաչապատ ճանապարհի կենտրոնում, մյուս կողմից էլ ճոպան ուղին է մարդկանց հասցնելու դեպի այն բարձունք, որտեղից վեր է հառնելու նոր հրաշալիքը։ Տաղանդավոր ճարտարապետ Արմեն Սամվելյանը, որը հաղթահարել է շուրջ 5 ամիս տևած մրցութային բոլոր փուլերը, փրկչին այս կերպարով է կերտելու. Մետր բարձրության բաննախադեպ Բարձանի աշխատանքների մեկնարկը տրված է։ Նախագիծը կյանքի կոչելու վերջին քննարկումներն են։ Թույլտվությունից ու փաստաթղթերի ամբողջական կարգավորումից հետո կսկսվեն շինարարական աշխատանքները, և Ծառուկյան ընտանիքի բարերարությամբ կառուցվող այս մեգանախագիծը 3 տարի անց կդառնա մեր երկրի նոր այցեքարտը։